քննարկում գումայրի պատմական միջուկի պահպանման եւ փողոցների վերականգնման նպատակով։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի տեղական տնտեսության եւ ենթակառույցների զարգացման ծրագրի շրջանակներում Գյումրու համայնքապետարանում այսօր 4-րդ եւ ամփոփիչ քննարկումն է տեղի ունեցել։ Ծրագրի նպատակն է համակարգել գումայրի պատմական միջուկի փողոցների վերանորոգման աշխատանքները, ինչպես նաեւ ջրատար խողովակների եւ բնապահպանական այլ գործոնների ազդեցությունն ընթացիկ աշխատանքների վրա։ Հայաստանի տնտեսական զարգացման հիմնադրամի սոցիալական աշխատող Սոնիա Մսոյանը նշեց, որ աշխատանքները կվերահսկվեն, իսկ առաջարկություններին ու բողոքներին Հայաստանի տնտեսական զարգացման հիմնադրամը 7 օրյա ժամկետում լուծում կտա։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական կենտրոնի ներկայացուցիչ Կարինե Մովսիսյանն էլ խոսեց ծրագրի շրջանակներում իրականացվելիք աշխատանքների ծավալի ու որակի մասին։ Ընդհանուր առմամբ աշխատանքը կատարված է շատ բարեխիղճ ձևով, հաշվին առնել բոլոր այն նկատառումները եւ Գյումրի քաղաքի բոլորի